Երկրի քաղաքացի, այս ընդհանրապես ձեր արձագանքը Ռուսաստանի կողմից այդ տեղեկության հետ կապված, ինչ կարող եք ասել։ Ես ինքս տեղեկացված չեմ եղել, որ Միքայել Արությունյանը ռեդե քաղաքացիան նշանում եւ ոստիկանությունը համապատասխան կարգով ստացել է տեղեկությունը ռեդեին։ Դա ինչ է նշանակում։ Դա արդյոք ոչ այսպես գործընկերային մոտեցում է Ռուսաստանի կողմից, արդյոք Հայաստանը հնարավոր է հետագայում նույնպես նման կեցված կընդունի Ռուսաստանի նկատմամբ։ Ռուսկանությունը ապակայական ասված կառույց է, ես այդ հարցի չեմ։ Պարոն Սիպյան, ինչ եք հայտնաբերել այս երկու օրերի ընթացքում, ինչ եք հայտնաբերել, ինչ անօրինական զենք ում մոտ։ Վարչապետն ասաց պետք է YouTube-ից դուրս չգան, այսինքն ըստ էության երևի պետք է ինչ-որ բան ցուցադրվեր հանրությանը, դուք էլ ասում եք հաճույք չենք ստանում, այդ ամեն ինչ չի ճիշտ։ Չի կարծում որ արժանապատվությունները ոտնահարվել այդ կարգի։ Հիմա ուր է YouTube-ում անկած այդ կադրը, որ հասկանանք ովքեր են պարկել ասֆալտին։ Ուրեմն կան տեսանյութեր, տեսանյութի կան, տեսանյութ, որը ոստիկանություն չի տեղադրել, դա ձեզ ասեմ, դա անցող քաղաքացիների կամ ձեր գործընկերներից որը մեկը տեղադրել։ Այսինքն ասֆալտին պարկեցնել ինքնանպատակ է։ Վարչապետի հանրահայկական YouTube-ը հետ կապված դրեմ հետևից եւ ինքներ կանձվեք, որ դա մենք չենք։ Լավ, բայց դուք չպետք է ինքնանպատակ չպետք է լինի։ Դուք չպետք է գործեք YouTube-ը։ Նկարեք, ցույց տայեք, նայեք որ քաղաքացի բողոքներ ենք ստանում մեր հայրենակիցներից, մեր համակաղաքացիներից, որ Շարաշինով երթևեկելով խոչընդոտ են հանդիսանում երթևեկության։ Այսինքն դուք միշտ Նիկոլ Փաշինյանը չհայտարարել չէիք իշել։ Ուրեմն եթե դուք ուշադիր լինեիք, դուք ուշադիր լինեիք, այստեղ խոսքը գնում էր ոչ թե ուղեկցում, որ ուղեկցում է, մենք երթևից է որև մեկին, հա, այսպես ասած դիմացի մեքենային, ովքեր եղել է անկարտարանից նրա կարգավիճակից, նրա օլիգարխ լինելուց կամ պաշտոնյա լինելուց որևէ խնդիր չենք առաջացել, ոչ թե գնում երկրորդ մեքենան։ Ինչ կարգավիճակում երկրորդ մեքենան, որ ուղեկցում։ Ամբողջ խնդիրը երկրորդ անկերներն են, օգնականներն են։ Մենք բոլորս գիտենք տրամաբանում ենք, այսպես ասած, հա, որ երկրորդ մեքենան սովորաբար լինում են թիկնապաներ։ Պարոն, այսինքն դա վարչապետի հանրահայականի հետևանքը չէր, ես դա եմ ուզում հստակել։ Գիտեք ինչ, մենք այդ գործընթացը շտապես են շարունակել, բայց ցանկացած հազարական, մենք դեռ հիմա եթե